Մենք ուրեմն մեր գործունեությունը կծավալենք խորհրդարանի եւ կառավարության բանով մակարդակով, եւ վերջերս խորհրդարանի անդամներ Ֆրանսիայի դիմած էին արտգործնախարարին, եւ մենք նորը ստացանք պատասխանները արտգործնախարարի կողմէ։ Դիմած էին արտգործնախարարին, որ միջամտե Ադրբեջանի իշխանություններու մոտ գերիներու ազատ արձակման ուղղությամբ բան ներկայացնելու, հայց ներկայացնելու։ Եւ պատասխանի մեջ մենք տեսանք, որ արտգործնախարարը, որովհետեւ Հայաստանի իշխանությունները այս բաները, քայլերը արած են միջպետական հայցերը ետ քաշելու եւ խաղաղության բանակցությունները ներկայացնելու որպես այսպես ամբողջական մեկ խնդիր, որ գերիներու հարցը դուրս կթողե, պատասխանի մեջ, Ֆրանսիայի արտգործնախարարի պատասխանի մեջ մենք տեսանք, որ այսպես ձեռքլվացում մը կա եւ կ'ըսեն, որ Հայաստանի իշխանություններն է, որ պիտի զբաղվին այս խնդրով, եւ մենք մեզի եղած դիմումներուն չենք կրնար դրական պատասխան բերել։ Սա մեկ շատ կոնկրետ եւ փոքր փաստ է, որ եթե Հայաստանի իշխանությունները իրենք չդիմեն, մենք որպես ֆրանսիացի քաղաքացի կդիմենք Ֆրանսիայի արտգործնախարարության, բայց եթե Հայաստանի իշխանությունները չերկրորդեն կամ չբարձրաձայնեն այս խնդիրը, այս խնդիրը կառավարություններու մակարդակով տեղ պիտի չհասնի, այսինքն պիտի չկարողանանք հաջողիլ ֆրանսիացի կամ որևէ ուրիշ, Զվիցերիա, Շվեյցարիայի եւ կամ որևէ ուրիշ երկրի կառավարություններուն կողմէ միջամտություններ։